Կարևոր նախաձեռնություն է ձեր հնարավորություններով, ձեր ուժերով այս գրասենյակի ստեղծումը։ Պատահական ոչինչ չի լինում և ընդամենը կարճ հիշենք այս ձեր գեղեցիկ քաղաքի անցյալի պատմությունը, ակնհայտ է, որ Չարենցավանը այն աչքի ընկնող ակտիվ բնակավայրերից էր, որ տվեց բազմաթիվ նվիրյալներ և արցախյան առաջին պատերազմին, ընդհանրապես արցախյան շարժմանը և անկախության համար պայքարին, ու այսօր էլ մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ այս որակը այստեղ ձեր քաղաքում բավականին աչքի ընկնում և սրա արդյունքն է այս գրասենյակը։ Այնպես որ կրկին շնորհակալություն ձեզ, որ դու կաք, որ դու այդպիսին եք և որ բոլորս միասին ենք ու միասին պայքարում ենք հանուն անկախ ինքնիշխան ժողովրդավարական Հայաստանի։ Շնորհակալություն ձեզ։ Չարենցավանի գրասենյակը դա ազգային ժողովրդավարական ուժերի, բևեռի առաջին կենտրոնն է Երևանից դուրս։ Կոտայքը միակ նահանգն է Հայաստանի, որը սահմանամերձ չէ, դա միակ կենտրոնական համայնքն է, և պատահական չէ, որ դիմադրության շարժումը երկրում շարնակվում է ձեր նահանգում և մեր հարազատ Չարենցավանում։ Հայաստանը հիմա նման է Ֆրանսիային 40-ական թվականների, նվաճված, զավթված, գաղութացված, և այնտեղ սկսվեց դիմադրության շարժումը։ Այսօր
Չարենցավանում շարունակվում է այն դիմադրությունը, որը անպայման բերելու է մեզ հաղթանակի։ Ոչ մի կասկած դրանում չկա, որովհետև մենք համընթաց ենք համաշխարհային շարժմանը, մեզ խանգարողները, մեզ խոչընդոտողները, մեզ գաղութացողները ու զավթողները դեմ են դրան, նրանք դեմ են ոչ միայն մեզ, նրանք դեմ են ժողովրդավարությանը, նրանք դեմ են ազգային վերելքին, և դա նշանակում է, որ իրենք անպայման պարտվելու են։ Ես շնորհակալ եմ և մեր համերաշխությունն եմ հայտնում ձեզ, ես շնորհակալ եմ ձեզ ձեր աջակցության համար, ձեր խիզախության համար, որտեղ մենք հասկանում ենք, որ փոքր համայնքներում շատ ավելի դժվար է դիմակայել ռեժիմի ճնշմանը, մենք գնահատում ենք ձեր խիզախությունը, ձեր անկեղծությունը, ձեր խնդությունը, և դա մեզ ուժ է տալիս։ Մենք ունենալու ենք այլ կենտրոններ, մենք ազատագրելու ենք աշխարհը, բայց հիշենք այսօրը, առաջինը Չարենցավանն էր։ Շնորհակալություն ձեզ։